Բարև ձեզ։ Ինչի շուրջ է պատերազմը հայտնի, ինչի շուրջ կլինեն բանակցությունները անհայտ։ Սա է մեդիա կենտրոնի այսօրվա հարցազրույցի թեման մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի հետ, ես ծրագրող Ռիտավաչյանը։ Պարոն Պողոսյան, շնորհակալ եմ մեր հարցազրույցի հրավերը ընդունելու համար, դուք հիմա Արցախում եք, ձեր հայրական տան Փակի Շուշայի բանդում, ինչպիսին է իրավիճակը Ստեփանակերտում։ Գիշերը համեմատաբար հանգիստ էր, առավոտն էլ, բայց ժամը 9-ից սկսած օդային տագնապներ են միանում ժամանակակից ժամանակ, ոնց որ թե մեր հոբն է աշխատում, այնպես որ սա է իրավիճակը, ունենք են ինչ ունենք, պատերազմը պետք է տանենք։ Եհակամիսի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարները երեք հերթական հայտարարությունը տարածեցին, ինչպես հայտարարության մեջ ասում, ամենավշռական կերպով դատապարտեցին Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում և նրա սահմաններից դուրս բռնության աննախադեպ և վտանգավոր էսկալացիան և հակամարտության կողմերին կոչ արեցին անհապաղ և անվիրապահորեն հաստատել հրադադարի ռեժիմ։ Ինչ է կարծում, նման հայտարարությունները գործնական ինչ նշանակություն ունեն պրոտոկոլային դինելուց բացի։ Ցանկացած հայտարարություն կդառնա գործնական, եթե դիվանագիտությունը ճիշտ ձևով օգտագործի եւ կարողանա տեղ տանել, հա։ Այնպես որ ես ուրախ եմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործնախարությունը իր պատասխան այդ հայտարարության արդեն իր հայտարարությամբ է հանդես եկել, եւ ես հուսամ, որ իսկապես միջկի խմբի համանախագահ երկրները, այնպես ինչ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն գիտակցում են, որ եթե իրենց հայտարարությունները պարզապես մնան ձեր ասած պրոտոկոլային մակարդակին, ապա աշխարհում այդ երեք երկրների հանդեպ վստահություն այլևս մեզ չի լինելու։ Հիմա պետք է իրենք ամեն ինչ աշխատեն, որ պարզապես ոչ թե շռել են իրենց խոսքերը, այլ կարողանան գործնական քայլեր անել, կհասնեն արդյունքների, թե ոչ, դա արդեն կախված է լինելու նրանից, թե ինչքան կարողանա իրենք համապատասխան ճնշումների միջոցով ստիպել Թուրքիային եւ Ադրբեջանին կամ Թուրքիային ամեն ինչ անել, որ Ադրբեջանը գիտակցի, որ պետք է վերադառնա բանակցային սեղանին։ Դա ոնց ասած միջազգային կամ Միսկի խմբի համանախագահների աշխատանքն է, իսկ մենք մեր աշխատանքը պետք է անենք, որ պարտադրենք Ադրբեջանին, որ ինքը խնդրի, որ մենք վերադառնանք բանակցային սեղան։ Միսկի խմբի համանախագահող երկրները երեքին հաստատեցին, որ Թուրքիան այս պատերազմի կողմ է, եւ հաստատեցին նաեւ իրենց տեղեկությունները Սիրիայի ահաբեկիչների առումով։ Այդ դեպքում այս հաստատմանը գործնական ինչ քայլեր պետք է հետևեն, ինչեւ այս պահը կարծես կոնկրետ ոչինչ չկա։ Նայեք, առաջինը մենք պետք է կարողանանք ապահովենք հաստատագրական բոլոր մեր եղած, հա, այն ինչ որ մենք կհավաքենք եւ կկարողանանք ներկայացնել, թե միջազգային հանրության արդյոք ներկայացնել այդ բոլոր փաստերը, որ երբևէ չդառնա, որ պարզապես խոսքեր ենք ասել։ Իսկ մնացած երկրները թող իրենց նաև շահերից գիտակցեն Թուրքիայի գործողությունները եւ Ադրբեջանի գործողությունները, որտեղ այդ 4000-ից ավել վարձկանները, եթե նույնիսկ մի մասին էլ չհասցնենք ոչինչ չասնենք, ապա իմ պատկերացմամբ մնալու են Ադրբեջանում եւ դրանից հետո ոչ թե վերադառնալու են որևէ մի այլտեղ, այլ փորձելու են իրենց գործնությունը դեպի հյուսիս եւ հարավ տարածան, այստեղ կան վտանգներ ինչպես Իրանի համար, այնպես էլ Ռուսաստանի համար, քանի որ իրենք տեղափոխվելով հյուսիս կամ հարավ իրենց գաղափարախոսությունն են տարածելու եւ կարող են նաեւ մեծ վնասներ հասցնել այդ երկրներին։ Նա սա է դառնում, որ մի կողմից նույն ՆԱՏՕ-ն ասում է Թուրքիան իրենց վստահելի դաշնակիցն է, բայց մյուս կողմից այդ նույն Թուրքիան ահաբեկչության են նպաստում, հա, եւ հիմա ինչպեսի դաշնակից են ցանկանում ունենալ նույն Ֆրանսիան եւ Ամերիկայի միացյալ նահանգները ՆԱՏՕ-ի շրջանակներում, այն նույն Թուրքիան, որը Հունաստանին է վնասում, որ Լիբիայից մինչեւ Արցախ ինչքան հնարավոր է կարողանում է խառնակիչ եւ ահաբեկչական աշխատանք ներկատարել բոլոր երկրների մեջ խառնվելով ներքին գործերի շրջանակներ։ Նաև մի բան ճիշտ նշեցիք, որ այո, բոլորը նկատում են, որ Թուրքիան այլևս դառնում է Ադրբեջանի փոխնորդը, կամ հենց Ադրբեջանն է միշտ եղել, միշտ է փոխնորդը, հա, Թուրքիայի քաղաքականության տարածաշրջանում տանող։ Էլ չասեմ նա, որ նույն Ալիևը, երբ որ հայտարարում է, որ բանակցություններին պետք է միանա Թուրքիան, մի տեսակ տպավորություն եմ ունենում, որ
Թևան թուրքական բանակն եկել այստեղ կռվում է իրենց զենքերով, իրենց հրամանատարներով։ Միաթ էլ հերիք չի, ինքը ալևս Թուրքիան չունի վստահություն նույն Ադրբեջանի համար, հիմա Ալիևի շուրթերով ասում է, ես պետք է նաև բանակցություններին լինեմ, որ ես եմ բանակցող լինելու։ Սա խոսում է, որ պարզապես իրենք այն մեկ ազգ երկու պետություն քաղաքականության շարունակությունն են տանում, իսկ մենք էլ պետք է կարողանանք գիտակցել, որ ովքեր են մեր իրական թշնամիները, մեր ճիշտ հաշվարկները կարողանանք անենք, և ոչ միայն ներկայացնելով այս փաստերը միջազգային առնությանը, բայց գիտակցենք, որ մենք դիմակայում ենք հենց այս իրականությանը, և պետք է միջևերջ կանգնում մեր մեզ միասնությամբ, կլինի տնտեսությունում, կլինի ռազմական դաշտում, կլինի քաղաքական ասպարեզում, կլինի միջազգային հանրություն, մեր դիվանագիտությամբ կարողանանք տանենք առաջ մեր շահերը։ Սա է թշնամին չեն ընտրում, դա է թշնամին, այդ թշնամուղի պետք է կարողանանք կանգուն պայքարել։ Դուք ասացիք, պետք է փաստաթղթավորել և ուղարկել համապատասխան ադյանների իրականությունը, հաստատումը, որ այստեղ եղել են այդ վարձկանները և այլն, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը, թե մեր ԱԳՆ-ն իր հայտարարություններում անընդհատ այդ կիսն է տանել, որ սա Թուրքիայի ցեղասպան քաղաքականության շարունակությունն է, որ մեր գլխին դարձել կախված է ցեղասպանությունը, ինչ է կարծում, 100 տարի առաջ ևս և բոլոր ապացույցները կարծես թե կան, որ ցեղասպանությունը եղել է և այլն, մենք այդ փաստաթղթերով մինչև այսօր թակում ենք այդ հայտնի պետության դռները, և այսօր էլ մոտ փաստաթղթերի տրցակով պետք է գնանք և փորձենք համոզել, որ տարածաշրջանում վարձկան ահաբեկիչներ են։ Նայեք, մենք ոչ մեկին խնդիր չունենք համոզելու, ոչ նաև որ ցեղասպանությունը եղել, ցեղասպանության միջազգային ճանաչումը գոյություն ունի և կա, հարցը այն է, թե այլ երկրների շահերից ելնելով մենք ինչքան կարող ենք տանել առաջ այն խնդիրը, որտեղ բոլորը գիտակցեն և իրենց մտածումները իրականացնեն, դա այլ դիվանագիտական գործիք է, մենք խնդիր չունենք ապահովելու եղելա, թե ոչ, ասենք, ինչքան գիտեմ, 20-ից ավելի երկրներ ճանաչել են կամ վերահաստատումներ են անում, իսկ մնացածն էլ բոլորը ասում են, թե գիտենք, որ եղելա, բայց այսօր մեր շահերից ելնելով ժամանակը չի ճանաչելու, դա չի նշանակում, որ իրենք չեն ընդունում։ Փաստաթղթավորումը նույնպես մեր համար է պետք, որովհետև մենք պետք է մեր շահերը կարողանանք դա լինելու դիվանագիտական գործիք Հայաստանի ձեռքերում։ Նրանից, որ Ռուսաստանը, Ֆրանսիան կամ ԱՄՆ-ն ասում են, իրենք ունեն փաստաթղթեր և իրենք, դա իրենց գործիքն է, մերը չի, մենք էլ պետք է կարողանանք մերը ստեղծենք։ Դրա համար այն պատկերացումը ասած, որ մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչ բացի մնացածների ասերից, ոչ թե պարզապես նստենք, լսենք կամ ուրախանանք, ասենք, վա ինչ լավ է, այս մի երկրի նախագահն ասեց, մենք ունենք տեղեկություններ, այ կարողանանք մեր համար հենց այդ տեղեկությունները այնպիսի ապացույցներ ունենանք, որ երբ որ մեզ պետք է ճիշտ տեղին, ճիշտ նշանակետին հարվածելու համար օգտագործենք։ Եվ այդ իմաստով մենք պետք է միշտ գիտակցենք, ցանկացած երկրներ իրենց շահերով են առաջնորդվելու։ Միայն Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը միասնական կարող են հայկական շահերով առաջնորդվել, որովը մեկը չի գալու մեր տեղը, մեր բաժին աշխատանքը չի անել։ Ես դրա համար եմ հատուկ շեշտում, որ մենք մեծ աշխատանք ունենք անել, ինչպես մարտի դաշտում, այնպես էլ դիվանագիտության մեջ, որ նաև եղած փաստաթղթերը կարողանանք ճիշտ օգտագործենք, հայտարարությունները ճիշտ օգտագործենք, ապահովենք մեր դիվանագիտական անվտանգության խնդրից հարցերի մոտեցումը, բայց բոլոր հարցերը իրականում լուծվելու են հողի վրա, և այստեղ մեր ազգային միասնությունից ավելի մեծ ուժ ու զենք մեծ ձեռքը չկա, որ պետք է ապահովի ինչպես ռազմի դաշտում մեր հաղթանակները, այնպես էլ միջազգային, բայց մեր հաղթանակները, ոչ թե ուրիշների։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը լրագրողների հետ իր հանդիպման ժամանակ ասաց, որ եթե ցանկություն լինի մեջբերում, եթե ցանկություն լինի վերադառնալ բանակցային գործընթացին, պետք է վերականգնվի Բուդապեշտյան ձևաչափը, որ բանակցություններին մասնակցում են Արցախի իշխանությունները, միայն մենք իրավունք ունենք որոշելու մեր ճակատագիրը, միայն արցախցիները իր թիկունքում ունենալով Հայաստանի Հանրապետություն և Սփյուռք մեջբերման ավարտ։ Պատերազմը իր ուղումը ինչ է կարծում, կարող է մտցնել այս կետ, որ Արցախը դառնա բանակցությունների կողմ։ Պետք է ամեն ինչ հասնենք, և մենք պետք է հասկանանք, որ բանակցությունները շատ ժամանակ միայն նրա համար չեն, որ հենց մտան սենյակ և մեկ օրվա մեջ ինչ-որ հարց են լուծում։ Բանակցությունները, որոնք որոշելու են արցախյան հակամարտության բուն իմաստը, Արցախի, այդ կարգավիճակը,
անպայման առանց Արցախի որևէ մեկի իրավունք չունի բանակցելու, եւ Ադրբեջանը պետք է խնդրի հենց այն պետք է անենք, որ Ադրբեջանը զանգի Ստեփանակերտ եւ խնդրի, որ իրենք կան բանակցությունների, բայց ընդհանրապես բանակցային գործընթացը շատ ժամանակ միտված առնում տարբեր այլ գործընթացների, հա, կլինի հումանիտար կամ օրինակ այսօր ադրբեջանի միջնույն միջքի խմբի համանախագաները բարձրաձայնում են, որ պետք է շտապ դադարել ռազմական գործողությունները եւ հասկանալ է, որ դրանից հետո կան շատ հումանիտար խնդիրներ, ռազմական ճակատի հարցեր, որոնց այնուամենայնիվ պրոցեսները պետք է շարունակվեն։ Դրանպես բանակցությունների ասելուց ես միշտ փորձում եմ առաջնորդվել հայտնի Քեննեդիի խոսքերով, որը իր 1967 թվականին իր երթամնակալության ժամանակ ասել էր, շեշտելով հետևյալը, որ Աստված մի արածել, որ Ամերիկան երբևէ բանակցի վախից, եւ Աստված միշտ այնպես անի, որ Ամերիկան երբևէ չվախենա բանակցելուց։ Այս նույն խոսքերը այսօրվա դրությամբ մեր համար են։ Աստված հանկարծ այնպես չանի, հա, որ Հայաստանը, հանրապետությունը կամ Հայաստանը ասելով կամ Արցախը բանակցային վախից դրթված, բայց եկեք երբևէ չվախենանք բանակցելուց։ Այդ բանակցությունների սենյակ ամեն կողմը կարող է իր օրակարգով մտնել, բայց մենք պետք է այնպես անենք, որ մեր բանակցողները այդ սենյակից դուրս գալուց հասնեն, որ հայկական օրակարգի խնդիրներն են օգտագործվել, եւ մենք պետք է այդ դրան կարողանանք հասնել։ Այդ դեպքում ասացեք, խնդրեմ, Թուրքիան, Ադրբեջանը ունեն բանակցություններին վերադառնալու իրենց նախապայմանները, իրենց ձևակերպմամբ դուրս բերել հայկական զորքերը Արցախի տարածքից, վերադարձնել իրենց բնորոշման օկուպացված հողերը, ո՞րն է այն ձևակերպումը, հայկական կողմի ձևակերպումը, ո՞ր պայմանով հնարավոր կլինի վերադառնալ բանակցությունը։ Իսկ թե նույն Արտո Թումասյանը եւ շատերը դրա մասին բարձրաձայնեցին, որ մենք չերթեվե չեն գալու այլ հարցեր քննարկելու, եթե ցանկանում եք բանակցություն, բանակցում եք, բայց եթե պատերազմ է, պատերազմելու եք։ Իսկ այն օրին, երբ որ մենք կարողանանք հասնել մեր եղածից մի բանել ավել, որի մասին ասում են նոր պատերազմ, նոր տարածքներ, վստահ եմ, որ Ադրբեջանն է զանգելու խնդրել մեզ, որ մենք գնանք բանակցությունների։ Միշտ մեր նախապայմանները միշտ էլ հայտնի են եղել եւ ասում են, որ հնարավոր չի բանակցել ուժից, իրավիճակներից դրթված։ Երբ որ կլինի այն իրավիճակը, որտեղ անվտանգության խնդիրները ապահովված կլինեն եւ կարգավիճակի հարցը լուծված կլինի, միգուցե այսօրվա դրությամբ պարզապես ասելով չի միայն։ Հա, պետք է մենք կարողանանք այդ պայմանները ձևավորենք, մեր այլ ընտանիքները ստեղծենք, եւ ոնց որ թե այսօր մարտի դաշտում հենց այդ գործողություններն են կատարվում, որ մենք պետք է ձևավորենք ճիշտ պայմանները, որ կարողանանք այդ նախապայմաններ բերենք մեր ցանկությունից ելնելով։ Բայց նորից եմ ասում, եկեք այնպես անենք, որ երբևէ չվախնենք որևէ բանակցային գործընթացից, որ իրենք շարունակական են եւ համարկված են հենց ռազմական գործողությունների հետ, բայց դրա հետ միասին կարողանանք այնպիսի իրավիճակ ստեղծենք, որ երբևէ չբանակցենք վախից դրթված։ Պարոն Պողոսյան, շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար, շատ հուսով եմ, որ ձեր հայտնի Շուշաբանդից ընկերական ուրախ լուսանկարները շուտով նաեւ ձեր Եջերում սոցիալական ցանցի դերերում կտեսնենք։ Անպայման։ Ցան բոլորիս լավ մնացեք, եւս մեկ անգամ շնորհակալություն։ Առողջություն բոլորին, հաջողություն, եւ վստահ եմ, որ հաղթելու ենք գլխավորը, միասնականությունը պահպանենք։ Շնորհակալություն, հիշեցնել եմ մեդիակենտրոնի այսօրվա հարցազրույցի թեմաները՝ ինչի շուրջ է պատերազմը հայտնի, ինչի շուրջ կլինեն բանակցությունները անհայտ, եւ մեր զրուցակիցն է Ստեփանակերտի իր հայրական տնից Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանը, հաջողություն բոլորին։